Խիստ արևելյան պատում գրված արևմուտքի լեզվով Աֆղանստանցի հեղինակ Խալեդ Հոսեյնի եւ արձագանքեցին լեռները վեպը թարգմանվել է հայերեն։ Հոսեյնին թարգմանելը հեշտ չէր։ Նա մտածում է իր մայրենի լեզվով, սակայն գրում է անգլերեն եւ թարգմանելիս պետք է պահպանել անապատի ռիթմը։ Սա նոր գրականություն է, իբրև նաև գրականության մասնագետ, վստահաբար դա կորակի իբրև բացահայտ պոստմոդեռնիստական մշակույթի գիրք, որովհետև հենց պոստմոդեռնիզմի մեջ են խառնվում ամեն ինչ, ազգությունները, երկրները, ժանրերը, լեզուն, որովհետև դա բացարձակ աֆղանական վեպ է, որտեղ անվերջ փոխվում են միջավայրերը։ Գրքում բարձրացվում են ժամանակակից բոլոր սոցիալական խնդիրները, որոնք բնորոշ են հայրենիքը կորցրած մարդուն։ Գլոբալացման դարաշրջանում յուրաքանչյուր ազգի և մարդու ճակատագիր այլևս անհատ գործառույթ չէ, բոլոր ճակատագրերը միախառնվում են։ Գրքի հենց բովանդակություններ, որ կարծում ենք շատ է առնչվում և բազմաթիվ աղերսներ ունի այսօր հայ իրականության հետ, մասնավորապես աղքատ պետություններին և մի քիչ հալածված ժողովուրդների ճակատագրերի նմանություն, արտագաղթի կամ ստիպված լինելով հայրենիքից զրկված լինելու, ուրեմն ճակատագրին արժանանալու հանգամանք։ Գրքի հերոսներն իրական մարդիկ են, փախստականները, ովքեր հիմա հանգրվանել են Աֆղանստանի տարբեր ծայրերում, պատերազմից հեռու։ Նկարագրվում է պատմություն, որը սկսվում է 1940-ականներից ու ձգվում է մինչև մեր օրերը։ Մուհամեդը ոտքը կորցրել է քաղաքացիական պատերազմի ժամանակ։ Վեպը սկսվում է մի հեքիաթով, որը հայրն է պատմում իր երեխաներին։ Հետագայում պարզվում է, որ հեքիաթն անմիջական կապ ունի պատմողի դստեր հետ։ Հեղինակի կյանքում այս վեպն առանձնահատուկ տեղ է զբաղեցնում։ Այս գիրքը թանկ է ինձ համար, քանի որ ոչ միայն իմ փորձն է, այլև այն մարդկանց, հատկապես փախստականների, որոնց ճանաչում եմ Աֆղանստանից։ Հիվանագետի ընտանիքում ծնված գերողը Ամերիկայում հայտնվել է Աֆղանստանի պատերազմից հետո։ Ավարտելով Կալիֆոռնիայի համալսարանը, նա որոշ ժամանակ բժիշկի աշխատել։ Որպես գերող հանրությանը հայտնի է դարձել օդապարուկ թռցնող գրքով, որի համար 2007 թվականին ստացել է ընթերցողի ընտրություն մրցանակը։ Նույն տարում գրքի հիման վրա ֆիլմ է նկարահանվում։ Աղվան Ասոյան, Ավետ Տավյան, ԺԱՄԸ լրատվական։